Ուկրաինական անօթաչուի հարվածի հետևանքներն են Դոնեցկում հարվածի ողին Բաքում խաղացող 4 տարեկան երեխան մահացել է։ Ես չեմ կարող բացատրել, տեսնել էր պետք նրա зерքն ու водка չկային։ Հիմա ամենօր քայլելու եմ այս Բաքում ու աչկի Սարաշ Թորնիկից անշնչացած մարմինն է հայտնվել։ Դոնբասում լայնածավալ ռազմական գործողությունների վտանգ նաև նոր մեծանում է։ Փոխադարձ մեղադրանքների ֆոնին կողմերն ավելացնում են ռազմական ներկայությունը շփման գծում։ ՀՀԿ-ն հրադադրի ռեժիմի խախտումների տասնապատիկ աճ է արձանագրել։ Առաքելությունը հրադադարի ռեժիմի խախտման 427 դեպքի արձանագրել Լուգանսկում, Դոնեցկում 594 դեպք։ Իրավիճակին ակտիվորեն հետևում է Արևմուտքը։ Նախմիացյալ նանգները հիմա էլ Ֆրանսիան և Գերմանիան համատեղ հայտարությամբ իրենց աջակցությունն են հայտնել Ուկրաինային։ Կողմերին կոչ են կանում անմիջապես դուլացնել լարվածությունը։ Վերահաստատում ենք մեր աջակցությունն Ուկրաինայի քաղաքականն ու տարածքային ամբողջականությանը։ Ռուսաստանի Պետդումայի խոսնակը Ուկրաինայի իշխանությանը հորդորել է հույսը չդնել արևմուտքի աջակցության վրա եւ պնդել է որ պաշտոնական Կիևի հռետորաբանությունը Ուկրաինայի համար կարող է ավարտվել դրիբունալով Ուկրաինայ իշխանությունը ոչինչ չի անում հակամարտության կառխավորման համար եւ միտումնավոր սրում է հակամարտությունը սա կարող է Ուկրաինայի ղեկավարությանը հասցնել Հագայի դատարան։ Իրավիճակի սրման ֆոնին ակտիվացել են նորմանդական քարյակի անարժունավետության մասին խոսակցությունները։ Օրեր առաջ Գրեմլին հայտնել է Ռուսաստան-Ֆրանսիա-Գերմանիա հնարավոր տեսակոնֆերանսի մասին։ Պաշտոնական Կիևն էլ պնդում է, որ Ուկրաինային վերաբերող ոչ մի հարց չի կարող լուծվել առանց Ուկրաինայի։ Նանե Մանուկյան ժամը լրացական